Ես ինչ ա կավոր, դու չես դաթարում ինձ զարմացնել։ Սա մենակ իմնա, սրանում Յուրիկներ, Ֆիլիպներ, չկան, ես իմ թակում բիզնեսներիցա, որի տերերը իմ սերունդը պետք ա լինի։ Այսինքն, սրա մասին գործընկերները չգիտեն կավոր։ Ու չեն էլ իմանա, ու կարևոր չի, որ այդ մարդիկ ամեն ինչ իմանան։ Ընդհանրապես, ախպեր, մարդ իրանից էլ պիտի գոնե մի փոքր գաղտնիք ունենա, ինքն իրանից։ Հա, բայց այսքանից ո՞նց ես գլուխանում, կավոր։ Մարդու մտքին տեղ ունի, անենց գլուխանենք, որ… Ես հիանում եմ քեզնով, կավոր։ Ես էլ ձեզնով եմ ուզում հիանալ, ինչի համար էլ ես ամբողջ բիզնեսը հանձնում եմ քո ձեռքը։ Կավոր, ես սրանից գլուխ չեմ հանի, ցավը տանեմ։ Կկարողանաս, մարդու մտքին տեղ ունի, ասում եմ։ Կողքիդ եմ, կսովորեցնեմ, կամած, կամած, քայլ առ քայլ կսովորես։ Մի շիկիս էլ եմ ուզում ներքաշել ես գործի մեջ, բայց մի քիչ ձգձգում եմ դեռ, այդ լակոտս իրականից չկարողացավ գլուխանել, ուր մնաց էստեղից, մի խոսքով, իրար հետ, իրար կողքի պիտի լինեք։ Հավոր, ես վատ եմ զգում ինձ, երբ որ դու քրոջս մասին վատ բաներ ես ասում։ Լավ, սյո, ես հիմա ոչ ժամանակ ունեմ, ոչ էլ հավ ես քրոջդ հարցերը քննարկելու։ Հիմա տես ինչ ես անում։ Բանը, քանի որ այդ ընդհանուր բիզնեսի համը արդեն դուրս ա եկել, Յուրիկը իրա տղում բերեց մցրեց, թե հետո այն մյուսին բերեց մցրեց, ախպեր չգիտեմ վաբշե թե ինչ ա կատարվում, ես ուզում եմ դու այդ կեղտոտ միջավայրից դուրս գաս։ Հա, բայց կավոր, ես ուզում եմ մնամ տանոյի կողքին, որ իր հետ աշխատեմ։ Խելքի արի, ես չեմ ուզում, որ դու այնտեղ աշխատես, ոչ տանոյի հետ, ոչ տանոյի կողքին, տանոն այնտեղ բաժնե տեր ա, չեմ ուզում։ Ու ընդհանրապես ինձնից քեզ խորհուրդ, կյանքում մինչև վերջ ոչ ոքի մի նվիրվի, հետո կհեռանանք քեզնից թքելով հոգուդ մեջ, այդ ժամանակ կհայտնվես հիմարի կարգավիճակում, մանտրաժից չես իմանա ինչ անես։